ես նրանցից մեկն եմ, որ ծնվեցի ապրելու համար։ Ես նրանցից մեկն եմ, որ ապրեցի սիրելու համար։ Եվ ես նրանցից մեկն եմ, որ ընտրեցի մահը ապրելու համար։ Երբ աշխարհ եկա անմեղ կեցվածքով, երբ բառ լսեցի մորս բերանով, ու երբ արև տեսա ու ջերմություն, երբ հասկացա, որ սա իմ տունն է ու իմ ծնող քեության, երջանիկ էի, ու թվում էր, թե վերջ։ Բայց կյանքը, որ լի էր անակնկալներով, փորձություններով ու իր հետաքրքրություններով, գերեց ինձ ու տարավ ինձ այնտեղ, ուր ես ու իմ մշտապես հաղթելու ցանկություններ։ Սիրում էի բոլոր նրանց, ովքեր ինձ շրջապատում էին։ Մայրս, հայրս, եղբայրս և դուք։ Սիրում էի այն ամենը, ինչը ինձ շրջապատում էր։ Տունս, խաղալիքներս, դասագրքերս, հայրենիքս։ Ուզում էի կյանքից վերցնել այն, ինչը դժվար էր։ Ուզում էի կյանքից վերցնել այն ամենը, ինչը լույս ու բարիք էր։ Ու այդ ամենը անմիջապես թողնել բոլոր նրանց, ովքեր ընտրել են իրենց ուղին հետք թողնելու համար։ Երազանքս էր դպրոց հաճախելը, երազանքս էր մեդալ նվաճելը, երազանքս էր կինոյում խաղալը, երազանքս էր առաջին համբույրը։ Ես այդ ամենին հասա, ու թվում էր, թե վերջ։ Բայց ես արեցի ավելին, դարձա ուսանող ու զինվոր, զինվոր հայոց հաղթանակած բանակի։ Այն, ինչ տեսել ու հասկացել էի, ինձ օգնեց։ Օգնեց պաշտպանը լինելու մեր սահմանի, օգնեց արժեքն իմանալու մեր ծնովի, օգնեց մի մասնիկը լինելու մեր հար հաղթանակների։ Առավոտը հանգիստ էր, օրն արևոտ։ Խրամատում ես էի, ընկերներս ու դուք։ Այն ժամ չգիտեի բառերն այս։ Դարձիր Տեր, փրկիր իմ անձը, ապրեցրու ինձ քո ողորմության համար, որովհետև մահի մեջ քեզ հիշել չկա։ Գերեզմանում ով կփառաբանի քեզ։ Սովորեցրու ինձ Տեր քո ճանապարհը, և առաջնորդիր ինձ ուղիղ ճանապարհում իմ թշնամիների պատճառով։ Ու ես գնացի, գնացի առաջ, առաջ, առաջ։ Որքան չիրականացված երազանքներ մնացին անկատար, որքան մարդու կարող էի օգնել։ Գուցե էլի կյանքեր փրկեի, գուցե, բայց չէ, ուրեմն այսքան էր տրված, ու այն կարծում եմ փառքով ապրեցի, փառքիդ համար, Աստված մեր Տեր, փառքիդ համար, տուն հայրենի։ Ոնց կուզեի ձեր մեջ լինել, չնայած էլի ձեզ հետ եմ, ձեր մեջ, ձեր կողքին, ու միշտ պահապան ձեր անդորին։